Ուրանալ պետք չի, մանավանդ քաղաքական այդ կապիկությունների պատճառով ոչ մեկի գործը ուրանալ չի կարելի, էլի ասենք։ Կապիկություն համարում եմ ցանկացած։ 90-ականների պատերազմի ժամանակ ռազմական բալանսը ես իմ ինչ է եղել։ Միշտ էլ մենք թույլ ենք եղել, միշտ էլ տկար ենք եղել, կարացել ենք ծեծենք։ Բայց մենք գաղափարական ենք եղել ու մենք ուզում ենք հաղթենք, մենք գնում ենք։ Կարացել ենք ծեծենք, որովհետև մենք նույն ազգն ենք։ Տարի պարապել ենք, մի քանի տարի փոքրաթիվ ջոկատներով, որ ասում են ազգը ոտի է լավ բան սուտ է։ Փոքրաթիվ ջոկատներով մշտապես պարապել ենք այդ տենց ռուսների հետ բռնոցի, սպանոցի խաղալով, նու ձերբակալոցի խաղալով։ Իսկ հետո երբ որ սպանոցին ա սկսում, ռուսական բանակը, ասենք, քանի օգնում էր իրանց, մոտավորապես մինչև սեպտեմբեր։ Հա, ի դեպ, այդ որ թվարկեցի, ես հիմա ռուսաֆոբի տպավորություն կարող է թողեմ, բայց ես ընդհանրապես ոչ մի բանաֆոբ չեմ, էլի։ Ես ինտերնետում բաց աղբյուրներում կա Վազգենի ու Շահեն Մեղրյանի հեռախոսային խոսակցությունը, եթե չեմ սխալվում, Կալցո օպերացիայի շրջանակներում, ռուսների, հա, Էդի նկարագրածից մի տարի։ Հա, ու ուղղակի մեր հետևորդներին ուղղակի ասենք, որ նայեն, թե ոնց էր խոսում Վազգենը, հանգիստ, հավասարակշռված, պահելով, դուխ տալով, տեր կանգնելով, ու իմանալով, որ այսինքն այն նույն Վազգենը, որը որ հետո Գրաչովի հետ համապատասխան գործակների մեջ կմտներ։ Դրանից մի տարի հետո Գրաչովը մեր դեմ աշխատել։ Կարա լինի։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ մենակ հիմարն է մշտական թշնամի մեկի մեջ տեսնում։ Բնականաբար վերցնում ես գիծը, գնում ես առաջ, այդ ժամանակ լիքը մարդկանց հետ դու կարաս եւ ընկերություն անես, եւ թշնամություն անես, կամ մշտական շահ, մշտական շահ քո ազգի շահն է։